Ֆրանսերեն 3-րդ դասարան, դաս 27։ Անցնում ենք an եւ n տառակապակցությունները։ Ֆրանսերենում n-ը տառակապակցությունը կարդում ենք an։ Un orange նարինջ, maman մայրիկ, un divan բազմոց, un enfant երեխա։ Un orange, un divan maman, un enfant. Un orange mange ուտում է, un enfant silence, silence լռություն, un enfant երեխա, dan մեջը, divan առջևում, blan սպիտակ, commence սկսել, je mange un orange ես ուտում եմ նարինջ, tu manges une pomme դու ուտում ես խնձոր, il mange une poire նա ուտում է տանձ, elle mange une prune նա ուտում է սալոր, noir blanc սև սպիտակ, où est le chat noir որտեղ է սև կատուն, il est dans l'armoire նա պահարանում է, où est le chat blanc որտեղ է սպիտակ կատուն, il est devant le divan նա բազմոցի առջևում է։ Ունենք բլան եւ բլանշ տարբերակները։ Նախորդ դասերում մենք արդեն խոսել ենք այն մասին, որ ֆրանսերենում բառերն ունեն սեռ, արական եւ իգական։ Ածականները ֆրանսերենում համաձայնեցվում են գոյականների հետ։ Եթե բառը գոյականը արական սեռի է, օգտագործում ենք արական սեռի ածական, իսկ եթե իգական սեռի է, օգտագործում ենք իգական սեռի ածական։ Ածականներն ունեն ձևափոխվելու հատկություն, հարմարվում են գոյականին։ Սետը շաբլան, սա սպիտակ կատու է, քանի որ կատուն արական սեռի է, գրում ենք բլան։ Սետյուն շևղը բլանշ, սա սպիտակ այծ է, քանի որ այծը իգական սեռի է, օգտագործում ենք բլանշ տարբերակը։ Եվ բլանը եւ բլանշը թարգմանում ենք սպիտակ։ Maman, donne-moi une orange, s'il te plaît. Մայրիկ, տուր ինձ մի նարինջ, խնդրում եմ։ Maman, donne-moi une poire, s'il te plaît. Մայրիկ, տուր ինձ մի տանձ, խնդրում եմ։ Maman, donne une orange à Lily et une poire à Robert. Մայրիկը տալիս է մի նարինջ Լիլիին եւ մի տանձ Ռոբերտին։ Merci, maman, dit Lily. Elle mange l'orange. Շնորհակալություն, մայրիկ, ասում է Լիլին եւ ուտում է նարինջը։ Merci, dit Robert, et il mange sa poire. Շնորհակալություն, ասում է Ռոբերտը եւ ուտում է իր տանձը։ C'est un enfant, il s'appelle Victor. Սա մի երեխա է, նրա անունը Վիկտոր է։ Où est Victor? Որտեղ է Վիկտորը? Il est devant la maison. Նա տան առջևում է։ Il joue à la balle. Գնդակ է խաղում։